Angların English yerek ABC, das Jod, school, the prots. Varjetun Mek. There are 7 days in a week. Şapat nuni yod or. Sunday. Kiraki. Monday. Yerku şapti. Thursday. Yerek şapti. Wednesday. Çorek şapti. Thursday. Hing şapti. Friday. Urpat. Saturday. Şapat. Varjetun yerku. Read the text and say when children go to school and when they don't. Կարդացեք տեքստը եւ ասեք, երբ են երեխաները գնում դպրոց եւ երբ չեն գնում. There are 7 days in a week. Շաբաթն ունի 7 օր. They are Sunday, Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday and Saturday. Դրանք են. Կիրակին, երկու շաբթին, երեք շաբթին, չորեք շաբթին, հինգ շաբթին, ուրբաթը եւ շաբաթը. Children don't go to school on Sunday. Երեխաները կիրակի օրը դպրոց չեն գնում. They have classes on Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday and Saturday. Նրանք դասեր ունեն. Երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթի, հինգ շաբթի, ուրբաթ եւ շաբաթ օրերը. Վարժություն 3. Learn the poem. Սովորեք բանաստեղծությունը. We work on Monday. Մենք աշխատում ենք երկու շաբթի. We study on Thursday. Մենք սովորում ենք երեք շաբթի. We read on Wednesday. Մենք կարդում ենք չորեք շաբթի. We write on Thursday. Մենք գրում ենք հինգ շաբթի. We speak on Friday. Մենք խոսում ենք ուրբաթ. We sing on Saturday. Մենք երգում ենք շաբաթ. And that is all. Եվ սա բոլորն է. And on Sunday we play with the ball. Իսկ կիրակի օրերը մենք խաղում ենք գնդակով. Վարժություն 4. Read and say what you do in these classes. Կարդա եւ ասա, ինչ ես դու անում այս դասերի ժամանակ. English. We read, write and speak in English classes. Մենք կարդում ենք, գրում եւ խոսում անգլերենի դասերին. Armenian. We read, write and speak in Armenian classes too. Հայերենի դասերին նույնպես մենք գրում ենք, կարդում ենք եւ խոսում. Mathematics. Maths. Մաթեմատիկա. We count in maths classes. Մենք հաշվում ենք մաթեմատիկայի դասերին. Nature study. Բնական գիտություններ կամ բնագիտություն. We learn a lot of interesting things in nature study classes. Մենք շատ հետաքրքիր բաների մասին ենք անցնում բնագիտության դասերին. Drawing. Նկարչություն. We draw in drawing classes. Մենք նկարում ենք նկարչության դասերին. Music. We sing in music classes. Երաժշտություն. Երաժշտության դասերին մենք երգում ենք. Handicrafts. Աշխատանքի ուսուցում կամ տեխնոլոգիա, ինչպես հիմա են անվանում առարկան. We work in handicraft classes. Տեխնոլոգիայի ժամերին մենք աշխատում ենք. PE. Physical education. Ֆիզիկական կրթություն. We run and jump in PE classes. Ֆիզկուլտուրայի ժամերին մենք վազում ենք եւ թռչկոտում. Վարժություն 5. Guess the name of the classes. Գտիր դասերի անունները. Ինչպես տեսնում եք, գրված են առարկաների անունների միայն առաջին տառերը եւ տրված են շաբաթվա օրերը։ Իսկ ներքևում մենք ունենք աղյուսակ շաբաթվա օրերով եւ դասացուցակով։ Վարժությունը թողնում են, որպեսզի ինքներդ կատարեք։ Ինչ ենք անելու։ I have. Ընտրում ենք A տառով սկսվող դասը, օրինակ Armenian, and E տառով սկսվողը English on Monday։ Մնացածը կարող եք կատարել ինքներդ։ Վարժություն 6. This is Hike's timetable. Սա Hike-ի դասացուցակն է։ Say what classes he has on Monday, Thursday, Wednesday, Thursday, Friday and Saturday. Ասա, թե ինչ դասեր ունի
Նա երկուշաբթի, երեքշաբթի, չորեքշաբթի, հինգշաբթի, ուրբաթ եւ շաբաթ օրերը։ Օրինակը տրված է. Hike has much English, Romanian music and drawing on Monday. Hike-ն ունի մաթեմատիկա, անգլերեն, հայերեն, երաժշտություն եւ նկարչություն երկուշաբթի օրը։ Հաջորդ նախադասությունը նույնպես կազմվելու է նույն ձևով. Hike has. Թվարկելու ենք առարկաները, որոնք գրված են երեքշաբթի օրվա դիմաց։ Այնուհետև ավելացնելու ենք on Thursday։ Նույն ձևով կատարելու ենք մյուսները։ Վարժություն 7. Make up your own timetable։ Կազմեք ձեր սեփական դասացուցակը։ I have math, Armenian, English, nature, study and music on Monday. Ես ունեմ մաթեմատիկա, հայերեն, անգլերեն, բնական գիտություններ, երաժշտություն երկուշաբթի օրը։ Մենք ունենք տրված աղյուսակ, բայց ճիշտ կլինի, եթե դուք կազմեք ձեր դասացուցակին համապատասխան։ Գրելու եք I have, գրեք այն բոլոր առարկաների անունները, որ ունեք տվյալ օրը, եւ ավելացնեք on Monday։ Այնուհետև I have, գրեք երեքշաբթի օրվա առարկաների անունները եւ ավելացնեք on Thursday։ Այդպես շաբաթվա բոլոր օրերի համար։ Վարժություն 8. Compare your timetable with your brother's or sister's timetable. Համեմատեք ձեր դասացուցակը ձեր եղբոր կամ քրոջ դասացուցակի հետ։ Օրինակը տրված է. I have 5 classes on Monday. Anne has 5 classes too. Ես 5 դաս ունեմ երկուշաբթի օրը։ Աննա նույնպես 5 դաս ունի։ B տարբերակում. I have 5 classes on Monday, but Pete has 4. Ես 5 դաս ունեմ երկուշաբթի օրը, բայց Pete-ը 4-ն ունի։ Կարծում եմ, ձեզ համար հեշտ կլինի, որովհետև նախադասության կազմությունը մնում է նույնը, փոխվելու է միայն շաբաթվա օրը նախադասության վերջում, փոխվելու է ձեր եղբոր կամ քրոջ անունը, օրինակ այստեղ գրված է but Pete, դուք կգրեք but Susan, but Գարիկ։ Թվերը արդեն գիտեք, հաշվելու եք, թե տվյալ օրը դուք քանի դաս ունեք եւ ձեր քույրը կամ եղբայրը քանի դաս ունի։ Վարժություն 9. Read the dialogue and say how many classes Sona has got every day. Կարդացեք երկխոսությունը եւ ասեք, թե որքան դասեր ունի Սոնան ամեն օր։ Hello Sona, do you like your new school? Ողջույն Սոնա, դու սիրո՞ւմ ես քո նոր դպրոցը։ Oh yes, I like it very much. Oh, այո, ես այն շատ եմ սիրում։ How many classes have you got every day? Ամեն օր դու քանի դաս ունես? 4 or 5? 4 կամ 5? What subject are new on your timetable? Որ առարկաներն են նոր ձեր դասացուցակում? English is. Անգլերենը. I like it very much. Ես այն շատ եմ սիրում։ Վարժության հարցը հետևյալն էր, թե քանի դաս ունի Սոնան ամեն օր։ Սոնան ամեն օր ունի 4 կամ 5 դաս։ Պատասխանը լինելու է այսպես. Sona has 4 or 5 classes every day. Վարժություն 10. Ask your classmates. Հարցեր տուր քո դասընկերներին. What classes they have on? Ինչ դասեր ունեն նրանք? Երկուշաբթի, երեքշաբթի, չորեքշաբթի, հինգշաբթի, ուրբաթ եւ շաբաթ։ What classes they like? Ինչ դասեր են նրանք սիրում? Վարժություն 11. Must. Must նշանակում է պետք է։ I must, ես պետք է սովորեմ, study։ Ինչպես են կազմում must-ով խոնարհվող բայերը։ Գրում ենք դեր անունը, I, you, he, she, it, we, you, they։ Այնուհետև գրում ենք must եւ ավելացնում ենք բայի խոնարհված տարբերակը։ Օրինակ, սովորելու դեպքում գրում ենք study։ I must study, թուն դուրս է գալիս։ You must study, she must study, we must
study, you must study, they must study. Հարցականը. Կազմելիս փոխում ենք must-ի եւ դերանվան տեղերը. Must I study? Must you study? Վարժություն 12. Hike is very busy today. Հայկն այսօր շատ զբաղված է. What must he do? Ինչ պետք է անի նա? He must do his mathematics. Նա պետք է կատարի իր մաթեմատիկայի առաջադրանքները. He must write his English exercises. Նա պետք է գրի իր անգլերենի վարժությունները. He must learn his history lesson. Նա պետք է սովորի իր պատմության դասը. Վարժություն 13. Say what you must do for tomorrow. Ասեք, թե ինչ եք անելու դուք վաղը. Use do my lessons. Write the exercises. Learn history, nature study, do mathematics, English, Russian, Armenian եւ այլն։ Օգտագործեք կատարել տնային հանձնարարությունները, գրել վարժությունները, սովորել պատմությունը կամ բնական գիտությունները, կատարել մաթեմատիկան, անգլերենը, ռուսերենը, հայերենը եւ այլն։ Սա մի փոքրիկ շարադրություն է, որը կգրենք այսպես. Tomorrow, վաղը, I must, ես պետք է, do my lessons, կատարեմ իմ դասերը, write the exercises, գրեմ վարժությունները, I must learn history and nature study, պետք է սովորեմ պատմությունը և բնագիտությունը, I must do my Armenian exercises. Պետք է գրեմ իմ հայերեն վարժությունները. Վարժություն 14. Remember. Հիշեք. You mustn't forget to brush your teeth. Դուք չպետք է մոռանաք խոզանակել ձեր ատամները. In the evenings. Երեկոյան. You mustn't go to bed late. Դուք չպետք է ուշ քնեք. You mustn't watch TV all day. Դուք չպետք է դիտեք հեռուստացույց ողջ օրը. Մինչ այժմ մենք անցել էինք aren't, որը կազմվում էր to be by-ով, և isn't տարբերակները. Անդրադարձել ենք նաև haven't և hasn't տարբերակներին, ինչպես նաև don't և doesn't տարբերակներին. Այսօր սովորում ենք ժխտման նոր տարբերակ. Must, պետք է բայով, I mustn't, you mustn't, հիշի it mustn't. Վարժություն 15. Do you know, դու գիտեք, schools in England have names, not numbers. Անգլիայում դպրոցների անունները թվեր չունեն. Children in England go to school when they are 5. Անգլիայում երեխաները գնում են դպրոց, երբ դառնում են 5 տարեկան. In England, the school year begins in September. Անգլիայում դպրոցական տարին սկսվում է սեպտեմբերին. But it never begins on Monday. Բայց այն երբեք չի սկսվում երկուշաբթի օրը. The English think it is not a good day to start school. Անգլիացիները մտածում են, որ երկուշաբթին լավ օր չէ դպրոցը սկսելու տա համար։ Վարժություն 16. Read the dialogues and compare schools in England and Armenia. Կարդա երկխոսությունը և համեմատիր Անգլիայի և Հայաստանի դպրոցները։ How old are children when they go to school in your country? Քանի տարեկան են դառնում երեխաները, երբ գնում են դպրոց ձեր երկրում? They are usually 6. Նրանք սովորաբար 6 տարեկան են լինում. And what about English children? Իսկ ինչ կասես անգլիացի երեխաների մասին? They go to school when they are 5. Նրանք գնում են դպրոց, երբ 5 տարեկան են լինում. They learn to read, count and write. Նրանք սովորում են կարդալ, հաշվել և գրել. They play, draw, sing and dance there too.
Այնտեղ նրանք սովորում են նաև խաղալ, նկարել, երգել և պարել. Ան, when do your classes begin? Աննա, երբ են սկսվում ձեր դասերը? They usually begin at 9 o'clock. Դրանք սովորաբար սկսվում են ժամը 9-ին. And what about your classes? Իսկ ինչ կասես ձեր դասերի մասին? When do they begin? Նրանք երբ են սկսվում? Our classes begin at 9 o'clock too, and they are over at 2 o'clock. Մեր դասերը նույնպես սկսվում են ժամը 9-ին և ավարտվում են ժամը 2-ին. Do you have lunch at school? Դուք դպրոցում ընդմիջում կատարում եք? Yes, at 1 o'clock. Այո, ժամը 1-ին. We have meat, pudding, fruit and juice. Մենք ուտում ենք միս, pudding, միրգ և հյութ. And when do you have lunch? Իսկ դուք երբ եք ընդմիջում? We don't usually have lunch at school. Մենք սովորաբար դպրոցում ընդմիջում չենք անում. We are at home at 3 o'clock. Մենք ընդմիջումն անում ենք տանը ժամը 3-ին. So we have lunch at home. Հետևաբար մենք ընդմիջում ենք տանը. When are your classes over? Երբ են վերջանում ձեր դասերը? They are usually over at 4 o'clock. Դրանք սովորաբար ավարտվում են ժամը 4-ին. Վարժություն 17. Speak about schools in England. Խոսեք Անգլիայի դպրոցների մասին. The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն. When does the school year begin in England? Երբ է սկսվում Անգլիայի դպրոցական տարին? The school year in England began. Անգլիայում դպրոցական տարին սկսվում է in September, սեպտեմբերին. Do English children go to school when they are 5? Անգլիացի երեխաները դպրոց գնում են, երբ դառնում են 5 տարեկան. Yes, they do. Այո, նրանք գնում են. What do children learn to do at school? Ինչ են սովորում անել երեխաները դպրոցում? Այստեղ մենք պետք է պատասխանենք երկխոսության հետևյալ հատվածը. They learned to read, count and write. They play, draw, sing and dance deer. Do English children have lunch at school? Անգլիացի երեխաները դպրոցում ընդմիջում կատարում են? Yes, they do. Այո, նրանք կատարում են. What do they usually have for lunch? Ինչ են նրանք ունենում ընդմիջմանը? Այս հարցին պատասխանում ենք դարձյալ երկխոսությունից. They have meat, pudding, fruit and juice. When do classes begin in England? Անգլիայում դասերը քանիսին են սկսվում? In England, classes begin at 9 o'clock. Անգլիայում դասերը սկսվում են ժամը 9-ին. When are they over? Երբ են դրանք ավարտվում? They are over at 4 o'clock. Դրանք ավարտվում են ժամը 4-ին. Վարժություն 18. Remember. Հիշեք. I, you, he, she, it. Yes, do, na. We, you, they. Մենք, դուք, նրանց. Բայց, եթե ուզում ենք ասել, ինձ, քեզ, նրան, me, you, him, her, it, us, you, them. Ինձ, քեզ, նրան, մեզ, ձեզ, նրանց. Օրինակ, give me this ball, please. Տուր ինձ այս գնդակը, խնդրում եմ. It's my ball. Սա իմ գնդակն է. Give him the toy, please. Տուր նրան խաղալիքը, խնդրում եմ. It's his toy. Սա նրա խաղալիքն է. Give her the pen, please. Տուր նրան գրիչը, խնդրում եմ. It's her pen. Սա նրա գրիչն է. Give us the book, please. Տվեք մեզ գիրքը, խնդրում եմ. It's our book. Սա մեր գիրքն է. Give them the map. Տվեք նրանց քարտեզը. It's their map. Սա նրանց քարտեզն է. Վարժություն 19. Read the dialogue. Կարդացեք երկխոսությունը. Give me a pen, please.
Տուրինց գրիչը խնդրում եմ. This one, այս մեկը? Yes, please. Այո, խնդրում եմ. Here you are. Ահա, խնդրում եմ. Thank you. Շնորհակալություն. Make up your own dialogues using. Կազմեք ձեր սեփական երկխոսությունը օգտագործելով. As, them, him, her. Օրինակը տրված է. Give him a book, please. Տվեք նրան գիրքը, խնդրում եմ. Երկխոսությունը նման է լինելու քիչ առաջ մեր կարդացած երկխոսությանը give me this ball, give me this toy եւ այլն։ Խնդրում եմ կազմեք անձամբ, օգտագործելու եք us, them, him, her դերանունները։ Կարող եք նույնիսկ օգտվել վերևում կազմված երկխոսությունից։ Վարժություն 20. Read the letter and say what you know about Armenian schools. Կարդացեք նամակը եւ ասեք, թե ինչ գիտեք հայկական դպրոցների մասին։ Լիլիթ Մելիքյան, Սայաթ Նովայ 7 փողոց, բնակարան 9, Երևան, Հայաստան։ Dear Kate, you ask me to write about my school. Թանկագին Kate, դու ինձ խնդրել ես գրել իմ դպրոցի մասին։ We go to school when we are 6. Մենք գնում ենք դպրոց, երբ 6 տարեկան ենք դառնում։ Our school year begins in September. Մեր դպրոցական տարին սկսվում է սեպտեմբերին։ We have got class on Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday and Saturday. Մենք դասեր ունենք երկուշաբթի, երեքշաբթի, չորեքշաբթի, հինգշաբթի, ուրբաթ եւ շաբաթ օրերը։ But we haven't got classes on Sunday. Բայց դասեր չունենք կիրակի օրը։ We have Armenian, maths, English, handicraft, music, drawing, PE and nature study on our timeline. Մեր դասացուցակում մենք ունենք հայերեն, մաթեմատիկա, անգլերեն, տեխնոլոգիա, երաժշտություն, նկարչություն, ֆիզկուլտուրա եւ բնական գիտություններ։ This year we have English. Այս տարի մենք ունենք նաեւ անգլերեն։ We learn to write, read and speak. Մենք սովորում ենք գրել, կարդալ եւ խոսել։ I like it very much. Ես այն շատ եմ սիրում։ Write about your English classes, please. Գրիր ձեր անգլերեն դասերի մասին, խնդրում եմ։ Love, Lilith. Սիրով, Lilith. Վարժություն 21. Say if it is true or false. Ասեք, ճիշտ է թե սխալ։ Armenian children have classes on Sunday. Հայ երեխաները դասեր ունեն կիրակի օրը։ It's false. Սխալ է։ They go to school when they are 5. Նրանք գնում են դպրոց, երբ 5 տարեկան են լինում։ Սխալ է։ It's false. They have a lot of classes on their timetable. Նրանք շատ դասեր ունեն իրենց դասացուցակում։ Lilith likes English very much. Lilith-ը շատ է սիրում անգլերենը։ Ճիշտ է, it's true. She learns to dance and sing in English classes. Նա սիրում է պարել եւ երգել անգլերեն դասերի ժամանակ։ Սխալ է, it's false. Վարժություն 22. Fill in mathematics, English, drawing, music, PE. Լրացրեք տրված առարկաների անուններով։ We count in, մենք հաշվում ենք, mathematics classes, մաթեմատիկայի դասերին։ We draw in drawing classes, մենք նկարում ենք նկարչության դասերին։ We sing in music classes, մենք երգում ենք երաժշտության դասերին։ We write and read in English classes, մենք գրում եւ կարդում ենք անգլերենի դասերին։ We run and jump in PE classes. Մենք վազում եւ թռչկոտում ենք ֆիզկուլտուրայի դասերին։ Վարժություն 23. Open the brackets and choose the correct word. Բացեք փակագծերը եւ ընտրեք ճիշտ պատասխանը։ Give me a pen, please. Դուր ինձ գրիչը, խնդրում եմ։ It's his book. Don't take it. Սա նրա գիրքն է։ Մի վերցրեք դա։ Help us, please. Օգնեք մեզ,
խնդրում This is our living room. Սա մեր հյուրասենյակն է. This is his room. Սա նրա սենյակն է. Their classroom is very nice. Նրանց դասասենյակը շատ գեղեցիկ է. I always help them on Sundays. Ես միշտ օգնում եմ նրանց կիրակի օրերը. Վարժություն 24. Fill in on at in. Լրացրեք on at կամ in. Children go to school in September. Երեխաները գնում են դպրոց սեպտեմբերին. There are 5 classes on the timetable. Դասացուցակում 5 դաս կա. We read and write in Armenian classes. Մենք գրում եւ կարդում ենք հայերենի դասերի ժամանակ. I'm usually at home at 2 o'clock. Ես սովորաբար ժամը 2-ին լինում եմ տանը. English children have lunch at school. Անգլիացի երեխաները ընդմիջումը ունենում են դպրոցում. Վարժություն 25. Write a letter to your friend about your school. Գրեք մի նամակ ձեր ընկերոջը ձեր դպրոցի մասին. The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն. When does the school year begin? Երբ է սկսվում դպրոցական տարին? The school year began in September. Դպրոցական տարին սկսվում է սեպտեմբերին. How many classes are there on your timetable? Քանի դաս կա ձեր դասացուցակում? Name them. Անվանեք դրանք. In our timetable there are 5 classes. Մեր դասացուցակում կա 5 դաս։ Անվանելը թողնում եմ ձեզ, ընտրեք առարկաների անունները ինքներդ։ What classes do you like? Որ դասերն եք դուք սիրում? I like եւ թվարկում եք ձեր սիրած առարկաները։ What do you do in your English classes? Ինչ եք դուք անում ձեր անգլերենի դասերի ժամանակ? In our English classes we read and write. Մեր անգլերենի դասերի ժամանակ մենք գրում ենք եւ կարդում։ When do your classes begin? Երբ են սկսվում ձեր դասերը? Our classes begin at 8 o'clock. Մեր դասերը սկսվում են ժամը 8-ին։ When are they over? Երբ են դրանք ավարտվում? They are over at 2 o'clock. Դրանք ավարտվում են ժամը 2-ին։ Վարժություն 26. Read Lilith's address and try to write your address. Կարդա Լիլիթի հասցեն, վարժություն 20-ում, եւ փորձիր գրել ձեր հասցեն. Հովանես Թումանյան Street 10, Հովանես Թումանյանի փողոց 10, Flat 12, բնակարան 12, Չարենցավան, Armenia. The words we know. Բառեր, որոնք մենք գիտենք. Sunday, Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday, Saturday. Շաբաթվա օրերն էին. A week, շաբաթ, a timetable, դասացուցակ, interesting, հետաքրքիր, to run, վազել, to jump, թռչել կամ թռչկոտել, to count, հաշվել, a class, դաս, English, Armenian, mathematics, drawing, music, handicraft, nature study, PE.